Ուեն կարթել։ Հա, ուզում եմ քնեմ մի քիչ։ Ամբողջ գիշեր չեմ քնել, բայց հիմա սիրտս հանգիստ է, որ քնեմ մի քիչ լավ կլինի։ Լավ, տիկինս է դա։ Գնամ Լիլիային թեյ տամ, ընկերուհին ակել։ Հետո գնամ ձեր դեղերը առնեմ, գամ, լավ։ Լավ, Ալլա ջան, գնամ։ Լավ։ Ալլա։ Ալլա, դիգրան է, որ զանգի չասես հիվանդել, հա։ Լավ, տիկինս է դա, բայց Լիլիան չի ասի։ Չի ասի, չի ասի, մի բախեցի։ Լիլան երբեք ավելորդ տեղը Տիգրանին չի անհանգստացնում, չի ասի։ Դե դու գնա, աղջիկ ջան, գնա։ Լավ, գնամ, գամ։ Բայց ես երբեք Տիգրանին չեմ կասկածը, բայց քո վիճակը շատ վատա։ Դե ես չգիտեմ, իմ ամուսինը երբ կգա պարկելու, կգա կամ չի գա։ Ու ինչ ես անում։ Ինչ պետք անեմ։ Ասում եմ, հարցնում եմ, ասում եմ, քո գործը չի, քեզ ամեն ինչով ապահովում եմ, չէ։ Մայլ ստեղ չի, քաղաքում չի, գործուղման է գնացել, ես 10 տարի տարին երկու անգամ գնում է քաղաքից առնասահման, բայց ինձ երբեք հետը չի տանում, չնայած ինչի պետք է տանի, ինքը շատ ավելի լավ ու հաճելի շրջապատով է երևի գնում։ Նա ավելի, կարծում ես։ Համոզված եմ, ճիշտ է, գործերով է գնում, նենց չի, որ գործերով չի գնում, բայց դե հաստատ ինչ-որ մեկը կա։ Քույրս է շատ հաճախ հեգնանքով ասում ես, ամուսինը նորից գործուղման է գնացել։ Դե քրոջս ամուսինը միշտ իրան հետը տանում է։ Ու գիտես, բան ինչումն է կանում, որ ես 10 տարվա մեջ մի անգամ նույնիսկ չի էլ առաջարկել։ Դե հա, ինչ անենք, Տիգրանն էլ ինձ չի առաջարկում, չի տանում հետը, բայց ես չեմ կասկածում։ Դես ես սկզբից չէի կասկածում, բայց մի անգամ ինքը քաղաքում չէ, ու գնացի օֆիս, ու գիտես ինչ հայտնաբերեցի դարակում, փողկապ, սիրուն փաթեթավորված ծանելիք, երկտող ուղղված ամուսնուս, հատուկ տուն չի բերել, որ հարցեր ու խնդիրներ չառաջանան, ահ, մի հատ էլ սիրուն աղջկա լուսանկար կար։ Ու դու ոչինչ չարեցիր, չասեցիր իրան։ Ինչ պետք անեի, ոգրով չէի անելու, համ էլ դրանից ինչ պետք փոխվեր, որ։ Մա, Լիլիա ջան։ Լավ չի։ Լսեմ, Լիլիթ։ Ինչ։ Չոր ես էլ եմ սկսում կասկածել։ Դե լավ, վերջ տուր։ Ճիշտ եմ ասում, չոր սիրտս էլ լավ չի։ Չէ ասում։ Լավ, արդյոք թեյերը խմենք, շուտ վերջացնենք, գնանք, հա, ուշ արդեն։ Հազարից մեկ ես գալի, նստի էլ ուրեշ տապում։ Չէ, Լիլիա ջան, ոշա Արմինեն դասերը չի արել դեռ։ Հա, ի՞նչ անենք, Արմինեն է կուց կանի։ Ոնց, չի կարա, վաղը դասի է չեցավ։ Լսի, լավ, հետո դու բա, դու ինչ ես անի, ջեր մարդըդ։ Բարի օր, Ալլա ջան։ Բարի օր, նո՞վ։ Մի քիչ առաջ աննային տեսա, նոր վերև գնաց։ Ես էլ հարցիս ճանապարեցի։ Դրսում ես։ Հա, հենց նոր եկավ, ասեցին գայ տանից եմ գալիս։
ամբողջ ժամանակ մտքումս դու ես եղել, գիտես։ Ոնց ես։ Ինչ ա եղել։ Չգիտեմ, ճիշտ ասած մտքերս մի քիչ խառն ա։ Ինչ ա եղել։ Չեմ ուզում այդ տանը աշխատեմ էլ։ Լիլիանա պատճառը։ Դե ճիշտ ասած 2 քարի արանքն եմ։ Ամբողջ ճանապարհին մտքերս խառն էր, մտածում եմ ինչ անեմ։ Ինչ ա եղել, Ալա։ Դե ինչ պետք է լինի։ Այդ կինը ամեն քայլափոխին ինձ ցածրացնում է։ Եթե իմանամ ինչ որ վատ բան եմ անում, կամ վատ եմ մաքրում տները, դες չեմ նեղվի։ Ես չեմ հասկանում, ինձ թվում է դա ինադու է անում, գիտես։ Դե եթե ինադու ես անում, ասա չկամ, կոտումն ա։ Դու պարտավոր չես ինձ բացատրություն տալու։ Ալա ջան, մի նեղվի, բնավորության հարց ա։ Տես, եթե չուզենար որ գնայր, կասեր մի անգամից էլ մի արի։ Է, Նվար ջան, այն օրն է պատկերացնում ես ինչ որ զարդ ա գորել։ Ինչ ասես։ Բա այսօր էլ ընկերու աղջիկը գալիս ա իմ մոտ ու ասում ա, թե երեք Լիլիան մամայիս ասել ա, թե գնուն ու սենյակից փող ա գորել։ Պատկերացնում ես, ուրեմն կգցեն իմ վրա։ Այդ տանը ով կա, մենակ ես եմ աշխատող։ Ոյ Ալա ջան, չգիտեմ էլ ինչ ասեմ, այ աղջիկ ջան։ Ես էլ չգիտեմ ինչ անեմ արդեն։ Մթերք եմ առնում, թափում ա, ճաշ եմ եփում, թափում ա, բա այն Նարեկը։ Վայ, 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 Նարեկի աննու մի տուր, հա։ Ճիշտ ասած, որ ինձ մնա վաղն էլ չեմ գնա։ Ուղղակի ընտիկին սեդային խղճում եմ։ Այդ կինը այդքան բարի ա իմ նկատմամբ, այնքան բանում ինձ օգնեց, իսկ հիմա հիվանդ պարկած ա, գնունին է, քաղաքում չի։ Իսկ որ մտնում եմ տուն, այդ կինը հետևից սմանա գալի, ինձ թվում ա ես աշակերտ եմ, ամբողջ մարմնով դողում եմ։ Այ Հալա ջան, չգիտեմ ինչ ասեմ, ինչով օգնեմ քեզ, Ալա ջան։ Չգիտեմ, չգիտեմ, գիտես Նվարդ, հարցը ոչ փողն ա, ոչ աշխատանքն ա։ Ուղղակի մենակ տիկին Սեդայի մասին եմ մտածում, հիմա մենակ այդ կինն ա ինձ պահում։ Լավ, ինչով օգնեմ։ Ինչո՞ Սերգեյնա։ Հա Սերգեյ, լավ է